Բարև ձեզ, սիրելի ձկներ, ներկայացնեմ դեկտեմբեր ամսվական խատեսումը ձեր նշանի համար և հենց սկզբից ուզեմ հիշեցնել նրանք, ովքեր առաջ անգամ են նայում, որ սա վերաբերում է հատկապես նրանց, ում ասցենդենտի նշանն է ձուկը, առաջինը դա պիտի նայեք, հետո նոր այն նշանը, որտեղ գտնվում է ձեր արևը, այսինքն եթե դուք ձուկ եք, որովհետև այստեղ այնպիսի հարցեր կան, որ ավելի շատ առնչվում է ասցենդենտի նշանի հետ. Խնդրում եմ սրան ուշադրություն դարձնեք, որովհետև կարևոր է, ես ընթացքում կասեմ, նաև կնշեմ, օրինակ բերելով իմ տարբերակը, որովհետև ես ինքս ևս ձուկ եմ, ու այսպես այստեղ դուք արդեն կհասկանաք ինչումն է բանը. Եվ այսպես դեկտեմբեր ամիսը ինչ է մեզ սպասվում, ինչ անակնկալներ ունի. Ունենք ասեմ, որ դեկտեմբերի 14-ին տեղի կունենա արևի խավարումը, որով էլ մենք կեզրափակենք խավարումների փուլը այս տարվա, որովհետև հիշեցնեմ, որ մենք ունենք 6 խավարում, 4 լուսնի և 2 արևի, ինչն էլ իր հերթին ավելացնում էր այս բարդությունները, տարվայի դժվարությունները, և առաջի արևի խավարումը օղակաձև խավարումներ, սա արդեն ամբողջական է, ես ասացի ինքը ամբողջացնում է տարին և այդ խավարումների փուլը ամբողջացնում է։ Ու տեսեք, որպես կարելի ասել ճակատագրի հետ գնան, քանի որ այս խավարում ինքը մոտ 30-40 տարվա ուրեմն փուլ էր ամփոփում, և վերջին այդ լուսնի խավարումը 30-ին տեղի ունեցավ հենց երկվերյակի նշանում, արևի խավարումը կլինի աղեղնավորի նշանում, և դա երկվերյակը Հայաստանն է, այդ առանցքն է, և կարծես թե Հայաստանի համար 30 տարվա այդ փուլը ավարտվեց, ահա այսպիսի խայտառակ լուծումով։ Եվ ես սա ուղղակի օրինակ բերեցի, որ դուք հասկանաք, թե դա ինչ է նշանակում։ Մի բան եւս, նոյեմբերի 30-ից դեկտեմբերի 14-ը, 15-ը, այսպես ասենք, մենք գտնվում ենք խավարման միջանցքում եւ խորհրդի տրվում ոչ մի հարց քննարկել, որտեղ այստեղ միտքը խավարազդում է մտքի վրա, մտածողության վրա, հատկապես որ դա Մերկուրին է և Մերկուրին էլ հենց ամսի 2-ին դեկտեմբերի կմտնի աղեղնավորի նշան, որտեղ ինքը համարվում է վտարված, որովհետև աղեղնավորը ասում է, որ ես քո կարիքը չունեմ, ես արդեն ամեն ինչ գիտեմ ու ինձ ոչինչ պետք չի սովորեցնել, հա, այսինքն ստացվում է, որ Մերկուրին այդտեղ այդքան էլ անելիք չունի, և այդ մտքերը, բան, վերլուծություններ կամ ինչ-որ քննարկում, եթե կա, առանձնապես դա աղեղնավորին հետաքրքիր չի, և ինքը այդ մասին կարծես թե չի ուզում լսել։ Այսպիսի հետաքրքիր բնութագիր է ստացվում Մերկուրին, երբ մտնում է աղեղնավորի նշան։ Իհարկե, դա ձեր 10-րդ տունն է, ձեր կարիերայի հարցն է, սիրելի ձկներ, նորից հիշացնեմ, այն ձկներում ասցենդենտի նշանն է ձուկը, հա, դա կարևոր է։ Այստեղ տեսեք, հիմնական գործողությունները կատարում են կարիերայի այդ տանը, որովհետև այդտեղ կան այնպիսի ասպեկտացիաներ, որ այդպիսի միգուցե դուք ձուկ չլինեք, տեսեք, ցանկացած նշան կարող եք լինել, հա, ասենք կշեռք, կարիճ կամ աղեղնավոր, այծեղջյուր եւ այլն, բայց ձեր ասցենդենտի նշանը լինի ձուկը։ Այ հիմա այ այդ մարդկանց համար կարիերայի հարցն է, ուրեմն ցավոտ տեղը, որտեղ այդտեղ ունենք այնպիսի մոլորակ, այնպիսի ասպեկտացիա, որ կարծես թե ինչ-որ դժվարություններ կան այդ մարդկանց կյանքում, և ես դա ասեմ, այդպես արագ չի ավարտվի կարիերայի հետ կապված խնդիրը, դա իհարկե կախված է, թե ձեր այդ տունը ինչ չա, մեծ է, փոքր է, հա, էս էլ կապ ունի, դա շատ անհատական է, որպեսզի հասկացվի, թե դա երբ է ավարտվելու, այդ կարիերայի անհաջող շրջանը երբ է ավարտվելու։ Եվ իհարկե բոլոր, այ հենց այս դեկտեմբեր ամսին, հենց նաև այս արևի խավարումը ինքը կամփոփի, և հնարավոր է, որ դուք շատ, ուրեմն, ասցենդենտով ձկները որոշեն իրենց մասնագիտությունը փոխել, հնարավոր նաև նման բան, այսինքն այսպիսի մտքեր կարող են լինել ձկների մոտ։ Եվ ամսի 6-ին Վեներան շատ լավ ասպեկտացիականի Նեպտունին, Նեպտունը հենց ձեր նշանում է գտնվում,
սիրելի ձկներ, այստեղ կարող եմ այդ փաստը խաղարկվել հետևյալ կերպ, որ ուրեմն դա կապվում է ուրեմն օտար լեզվի հետ, և քանի որ իմ յուրտումն է այստեղ հիմնականում օտար լեզու դասավանդման հետ է կապված, միգուցե խոսակցություններ ունենաք, քննարկեք ֆինանսական հարցերը, ասենք արտերկրի հետ կապված, կամ միգուցե դասավորոշեք դասավանդել։ Ամեն դեպքում դա, եթե նման ինչ-որ խոսակցություն ունենաք, դա շատ հաջող կլինի, որտեղ մենք ունենք տրին, այնպես որ զբաղվեք այդ հարցով և այդ քննարկումներով, իսկ ամսի 6-ը, ինչպես ասացի, շատ հաջող օր է նման քննարկումների համար։ Գիտեք, այսպիսի մի բան, ինչ որ կապված է այլ մշակույթի հետ, օտարլեզվի հետ, արտերկրի հետ, այդ նմանատիպ թեմաների քննարկման համար շատ հաջող ժամանակաշրջան է։ Այնտեղ 5-6-7 կարելի այսպես ասել, իսկ 6-ին արդեն այնտեղ աստիճանները համընկնում են, հավասարում են, այնպես որ անցեք գործի։ Ամսի 10-ին արևը և կետունկը միանան նորից ձեր 10-րդ տանը, ես ձեզ ասեցի, որ հիմնականում կարիերայի հարցն է, կարծես թե ձեզ համար գլխավոր աստծին ձենտով ձգներ, և դուք այստեղ ինքը միանում եք սանաշճանում և շատ լավ ասպեկտացիա է անում Մարսին, այստեղ նորից ֆինանսների հետ կապված միգուցե դուք որոշեք ինչ-որ գործունեություն ծավալել, հնարավոր է, որ որոշները, ասենք, իրենց աշխատանք ինչով զբաղում են, մի կողմ դնեն և ինչ-որ մի նոր, մի գուցե ծրագիր սովորեն, ինչ-որ մի նոր բան կամ օտար լեզու և որոշեն, որ պիտի զբաղվեն այլ աշխատանքով, մինչև երկրում այս վիճակը կարգավորվի, նաև պայմանավորված է դրանով անշուշտ, բայց ես կարծում եմ իրանք, քանի որ Մարսը ձեր երկրորդ տանն է, Սև լուսինն էլ այնտեղից դուրս է եկել, որը խնդիրներ է ստեղծում ձեր ֆինանսական վիճակում, իհարկե հիմա դա դուք արդեն անցել եք ինչ-որ գործունեություն եք ծավալում, որպեսզի այդ բացը լրացնեք։ Հիմա արդեն Սև լուսինը տեղափոխվել է երրորդ տուն, մենք դրա մասին կխոսենք քիչ ավելի ուշ, 12-ին սպիտակ լուսինը կմտնի աղեղնավորի նշան, և այստեղ ինքը գա ձեզ օգնության այդ ձեր որոշումների մեջ, բայց քանի որ ինքը գալիս է իր տնից, ես կարծեմ ինքը օտար լեզվի հետ, այլ մշակույթի հետ, այսպես ասած, այդ լուրով կգա ձեզ կօգնի, ձեզ միգուցե ուղղորդի, որ դուք այ պիտի զբաղվեք այսպիսի հարցերով, այստեղից ձեզ գալիս օգնությունը։ Ահա, այսպիսի բան, իսկ 15-ին էլ Վեներան միանա և կասի, որ ես էլ ֆինանսով կօգնեմ սիրելի ձկներ, միայն թե տեսեք, թե ինչպես եք որոշում ձեր կարիերայի հարցը։ Իսկ 14-ին տեղի կունենա արևի խավարումը, ինչի մասին ես հենց սկզբից ասեցի, 24 աշճանում լուսինը արևը կմիանան, դա նորալուսինը ձեր հենց 10-րդ տունը, և ես կարծում եմ, որ արևի խավարումը այդպես ինքը կավարտվի և այսքան կկայանա և ձեր մոտ կավարտվի այդ փուլը վերջնական, դու կգաք ինչ-որ եզրահանգման, հավանաբար ֆինանսական վիճակը ձեզ կստիպի, որ դուք ի վերջո ինչ-որ մի մեկ այլ որոշում կայացնեք, և կարծում եմ շատ բան այդպես կավարտվի, ինչ-որ բոլոր դեպքում ժամանակավոր դուք ուրիշ մի գործով ես կարծում եմ կզբաղվեք։ Այնուհետև 15-ին, 16-ին Սատուրնը և Յուպիտերը 30 աշճանում կմիանան, և դա ձեր 11-րդ տունը, դու կարծես, թե նորից ընկերների հետ, մտերիմների հետ կքննարկեք և կորոշեք, որ այլ աշխատանք եք սկսում, որտեղ 20 տարի մեկ են միանում Յուպիտերն ու Սատուրնը, և իհարկե այստեղ կմտածեք, ասացի, նոր ինքը իրենք նոր սկիզբ են դնում, ինչ-որ մի նոր բիզնեսի կամ ինչ-որ նոր գործունեության, և դուք արդեն կմտնեք այդ պլանավորման փուլը, թե ինչ եք անելու, ոնց եք անելու, ինչ այնքը փնտրեք ինչ-որ ճանապարհներ, մի խոսքով, որպեսզի կարողանաք, ինչու ոչ, եւս մի մասնագիտություն ձեռք բերել կամ եւս ինչ-որ մի գործով զբաղվել, որտեղ հիմա այդպես է, կան շատ մասնագիտություններ, որոնք դադարեցին իրենք, որպես այդպեսի գոյություն ունենալ կամ գործել ես իրավիճակից ելնելով, և մարդիկ փորձում են այլ կերպ դրսևորվել կամ գտնել իրենց։ Այնուհետև 19-24 արդեն Սատուրնը և Յուպիտերը կմիանան մեկ աստիճանում, և դա կլինի արդեն դեր 12-րդ տան, ես ասեցի, որ դուք արդեն նոր բիզնեսի մասին կմտածեք և այդտեղ նոր փոփոխություններ
Սա է ուղղակի հարցը, իսկ 20-23-ը արդեն Սև Լուսինը կմիանա Ուրանին, այստեղ ես կարծում եմ, որ հնարավոր է նոր ընկերներ, նոր միջավայր կարող է նաև այսպես լինել, դա իհարկե կախված է շատ անհատական է։ Տեսնենք, թե ինչպես կխաղարկվի։ Ամեն դեպքում Սև Լուսինը ինքը կստիպի, որ կարագացնի այդ փոփոխությունը, որպեսզի դուք տեղափոխվեք, կարծես թե այլ միջավայր ունենալ, արդեն այլ ընկերներ, փոփոխություն կլինեն այսպես։ Եվ 21-ին կլինի ձմեռային արևադարձը, արևը կմտնի այծեղ ջրի նշան, դուրս կգա ձեր կայարայտնից, այսպես ասած, եւ ընկերների կմտնի ձեր մտերիմների շրջանը, արևը այնտեղ, եւ դուք հավանաբար կկողմնորոշվեք, կտեսնեք, ավելի լուսավոր կլինի, կհասկանաք, թե ինչ հարցեր եք քննարկելու, ում հետ եք շփվելու, միգուցե իրանք ձեզ օգնեն կողմնորոշվելու հարցում, դիմեք, եւ շատ հնարավոր է, որ դուք այնտեղից ինչ որ օգնություն կամ հուշում, այսպես ասած, ստանաք։ Եվ իհարկե 30-ին կլինի Լիալուսինը, որով էլ ես ասեցի, գիտեք, ավարտվի տարին Լիալուսնով, այդ կարծես թե այս ամբողջ տարվա այդ էմոցիաները կհավաքվեն, կգան, կհավաքվեն այդ 30-ին, իհարկե արևի խավարման էլ կլինի, բայց այդտեղ կլինի եւ այդ ամբողջ տարվա այդ ապրումները կարծես թե դուրս կգա, հա, այսպես ասեմ, կապված հայրենիքի հետ, որտեղ Լուսինը տեղավորվում է Խեցգետնի նշանում, դա հայրենիքն է բոլոր դեպքերում, դա տունն է, հայրենիքն է, եւ այդ հարցը կլինի շատ ցավոտ, շատ մարդկանց համար, որովհետեւ տեսնում ենք, որ հենց փաստ է դա, որ շատ մարդիկ իրենց տներից զրկվեցին, չգիտեն ինչ են անելու, կանգնած են ինչ-որ այսպիսի փաստի առաջ, արհավիրքի առաջ, հա, իրենց, չգիտեմ, շատ դաժան, շատ դժվար է, եւ թողնում են իրենց նախնիների գերեզմանները, դա ահավոր ցավ է, եւ իհարկե այդ Լուսինը այդ հայրենիքի ցավը, տան այդ ապրումները, այդ ամեն ինչը կարծես թե կհասնի իր գագաթնակետին ու կավարտվի այսպես տարին, իսկ ձկներին, տեսեք, դա ընկնում է ձեզ մոտ 5-րդ տունը, եւ միգուցե ձկները ասցենդենտի ձուկը կմտածեն, որ կարողան այսպես հատկապես մի քանի ամիս դեռևս, ես չեմ խոստանում, որ ամեն ինչ լավ կլինի, որտեղ պիտի անցնեն այս ամիսները, հետո նոր, որտեղ ձեզ ստիպում է, որ դուք աշխատեք տանը փնտրեք ինչ որ լուծում, տան աշխատանք, ուրեմն տանից, հա, աշխատանք կազմակերպեք, որտեղ պետական կառույցներում դժվար թե հիմա ձեզ այդպես հեշտությամբ հաջողվի, համենապես մեծամասնության մոտ ասցենդենտով, դուք տեսեք ինչքան եմ ասում, որ հետո թյուրիմացություն չլինի, որտեղ շատ են ինձ այդ հարցով գրում։ Եվ ես ձեզ խորհուրդ կտայ, որ եթե չի ստացվում կարիերայի հարցում ինչ-որ տենց հարցեր կա, ավելավա սիրահարվեք, ամուսնանաք, ու սենց, քան որ 5-րդ տանը ձեր սիրո թեման է, ձեր անձնական բիզնեսը փորձեք ունենալ, եւ ես ուզեմ սիրո թեմայով էլ ավարտել ձեր մասին սիրելի ձկներ, լավ մնացեք, մենք հանդիպենք դեկտեմբերին, ես կներկացնեմ արդեն հունվար ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, լավ եղեք։